Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի համար 1667-ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին հարցը զեկուցող շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյան։ Խնդրեմ, պարոն Պետրոս։ Շնորհակալություն, մեծագով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ։ Ձեր քննարկմանը ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի թիվ 1667-ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացում եւ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի թիվ 1603-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի մշակման հիմքը հանդիսանում կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի Սևանա լճում ձկան եւ խեզգետնի պաշարների վերականգնման, պահպանման, վերարտադրման, ինչպես նաեւ դրանց պաշարների որոշման, ձկան եւ խեզգետնի արդյունագործական որսի քանակների ձևերի եւ կազմակերպման կարգը սահմանելու մասին թիվ 1667-ն որոշումը։ Կարևորելով Սևանա լճում կենսապաշարի կայուն օգտագործման եւ տարածքի սոցիալ-տնտեսական խնդիրները կանոնակարգելու նպատակով 2020 թվականին մեկնարկեց Սևանա լճում արդյունագործական նպատակներով ձկան որս փորձարական ծրագիրը։ 2020 թվականին շրջակա միջավայրի նախարարության եւ ձկնորսների միջև կնքվել են 255 պայմանագրեր, շուրջ 236 տոննա սիգ որս իրականացնելու համար։ Կնքված պայմանագրերի վերջնաժամկետը սահմանվել 2020 թվականի դեկտեմբերի 1-ը։ Սևան ազգային պարկ փուակի կողմից կահավորվել են Սևանա լիճ մուտքի եւ ելքի 25 կետեր, սակայն մուտքի եւ ելք կատարվել է 19 կետերից միայն։ Գիտական հետազոտությունների մշտադիտարկման եւ կադաստրի վարման բաժնի աշխատակիցների կողմից իրականացվել է արդյունագործական ձկնորսության մշտադիտարկման, տվյալների հավաքագրման եւ ամփոփման աշխատանքներ։ Նշված ժամանակահատվածում որսվել է շուրջ 204 տոննա սիգ։ Սևան ազգային պարկ փոակի կողմից վարվել են հաշվառման մատյաններ յուրաքանչյուրովա իրականացված որսի տվյալների վերաբերյալ։ Փոակի աշխատակիցների կողմից իրականացվել է ամենօրյա հսկողություն։ Սևանա լճում արդյունագործական նպատակներով ձկան եւ խեզգետնի որսի իրականացման շրջանակներում պայմանագրի կնքած ձկնորսների Սևանա լիճ մուտքի ելքի ժամերի որսված ձկան քանակի նկատմամբ։ Վերլուծելով 2020 թվականին ներկայացած ՍԻԳ-ի արդյունագործական նպատակներով փորձարական որսի ընթացքը, կարևորելով դրա նպատակը, շրջակա միջավայրի նախարարությունը նախատեսում 2021 թվականին իրականացնել փորձարական որսի երկրորդ փուլը։ Դրա համար հիմք են հանդիսացել 2020 թվականին Սևանա լճում իրականացված կենսապաշարի հաշվառման տվյալները եւ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության եւ հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի հետ իրականացված քննարկումների արդյունքները։ Համաձայն Գիտությունների ազգային ակադեմիայի 2020 թվականի հաշվառման տվյալների Սևանա լճում ՍԻԳ-ի ընդհանուր զանգվածը կազմում է 2345 տոննա, որից արդյունագործական ընդհանուր պաշարը մոտ 586.2 տոննա է, որից ՍԻԳ-ի փորձարական որսի երկրորդ փուլի շրջանակներում 2021 թվականի օգտագործման համար սահմանվել է առավելագույնը 250 տոննա չափաքանակ։ Ըստ նախագծի ձկան քաշը պետք է լինի 400 գրամից ոչ պակաս, որսը պետք է իրականացվի 40 մմ եւ ավելի ցանցավանդակի կարուցողական քայլ ունեցող դնովի ցանցերով, ապի ծառնվազն 500 մ հեռավորությամբ մանրաձկան որսը բացառելու համար, որս իրականացվելու է մինչև սեպտեմբերի 1-ը։ Դեկտեմբեր հունվար ամիսներին սահմանվելու է խիստ հսկողության ռեժիմ ձկների ձվադրման գործընթացն ապահովելու համար։ Ձկնորսական լողամիջոցները լիճ մուտք եւ ելք են կատարելու դրանց համար հատուկ առանձնացված տեղամասերից, որը կազմակերպվելու է համաձայն լիազոր մարմնի կողմից հաստատված ժամային գրաֆիկի մուտքի եւ ելքի տեղամասերում հսկողություն իրականացնող տեսուչը համապատասխան մայցանում վերացնելու է տվյալ օրը լիճ մուտք գործած լողամիջոցի ձկնորսի տվյալները, մուտքի եւ երկի ժամը ստուգելու է որսագործիքները, որսն ավարտելուց հետո գրանցելու է որսված ձկան քանակությունը։ Սևանա լճում արդյունագործական որսի իրականացման ժամային գրաֆիկի հաստատման լիազորությունը լիազոր մարմնին վերապահելը միտված է որսի նկատմամբ պաշտաճ հսկողություն իրականացնելու, ինչպես նաեւ ձկնորսների անվտանգության ապահովման պահանջից։ Իրականացվող գործընթացները միտված են Սևանա լճում ձկան և խեզգետնի պաշարների կայուն օգտագործմանը և ձկնորսներին իրավական դաշտում գործերի գործընթացի կանոնակարգմանը։ Խնդրում եմ հաստատել վերոնշյալ նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, շատ հաճելի արձանագրել, որ ի վերջո Սևանա լճում ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցների և կառավարության միջև համագործակցության կոնկրետ կանոններ և հարթակ է ձևավորվել։ Իհարկե վերջին ամիսների փորձը չեն կարող ասել, որ կատարյալ է այդ համագործակցությունը, բայց որ պրոցեսը սկսվել է եւ իսկապես անշեղորեն մենք գնալու ենք կանոնակարգման ճանապարհով, որը ձեռնտու է լինելու առաջին հերթին Սևանա լճի խելամիտ շահագործմամբ հետաքրքրված մեր քաղաքացիներին շատ կարևոր է եւ ի վերջո էլի ուզում եմ կրկնել միտքը, որ այն միջոցները, որ կառավարությունը ձեռնարկում է Սևանա լճում ձկան պաշարների
բնականոն վերարտադրումը եւ զարգացումը ապահովելու համար ի վերջո կառավարությունը կառավարության անդամների համար չէ անում, ի վերջո այս գործողությունները առաջին հերթին միտված են Սևանա լճում ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցների բնականոն գործունեությունը եւ զարգացումը ոլորտի ապահովելու համար եւ շատ կարեւոր է որ մենք առաջընթաց ունենք, շատ կարեւոր է արձանագրել նաեւ որ այս տարի մենք հիմա Սևանա լճի մակարդակի աննախադեպ չափ ունենք, այդ առումով ինչ տեղեկություն կարող եք հաղորդել պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, ասեմ, որ այս սորվա դրությամբ նախորդ տարվա մալտի 18-ի հետ համեմատած 15 սանտիմետրի բարձրացում ունենք լճի մակարդակի։ Ընդհանրապես առավելագույն նիշը հունիս-հուլիս ամիսներին է արձանագրվում, բայց այս տարվա կանխատեսումով կարող եմ ասել, որ վերջին տասնամյակների համար աննախադեպ նիշ ենք ունենալու, հասնելու ենք 1901 մետր նիշին մակարդակի։ Կարող եմ նաև մատանշել, որ դա նաև արդյունք է Արփասևան ջրատարով թունելով աննախադեպ քանակի, ուրեմն ջրի ներհոսքի դեպի Սևանա լիճ, ինչպես նաև ոռոգման նպատակով ոռոգման սեզոնին կանոնակարգված և խիստ հսկողության ներքո ջուր բացթողումների նաև համագործակցությամբ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, ջրային պետական կոմիտեի և մյուս գերատեսչությունների։ Այսինքն շատ կարևոր է արձանագրել, ձեր նշածը երկու բան է նշանակում, առաջինը, որ մենք իսկապես կարողացել ենք որոշակի կանոնակարգել և ջրի վատնման գործընթացը թույլ չտալ, երկրորդը, որ այս տարվա գյուղատնտեսական սեզոնի համար է լավ լուր, որ մենք ընդհանուր առմամբ ջրային պաշարների խնդիր չենք ունենալու, մենք ընդհանրապես այս պահին ջրամբարների լցվածության հետ կապված ունենք որևէ տեղեկատվություն, ով ունի կարող է հաղորդել, խնդրեմ պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, զեկուցեմ, որ այս փուլում կարող ենք գնահատել, որ ջրամբարների լցվածության մակարդակը առնվազն բավարար է, և միակ խնդիրը, որ այս պահին կա, դա Ախուրյանի ջրամբարում է, պայմանավորված հարևան երկրում ջրամբարների կառուցմամբ և ջրի ծավալների օգտագործմամբ, բայց միևնույն ժամանակ պիտի նշենք, որ ձնհալը հիմնականում տեղի չի ունեցել, ձյան պաշարները բավականին շատ են, և կանխատեսումներն այնպիսին են, որ ըստ էության ջրի խնդիր այս տարի որպես այդպիսին քիչ կունենանք։ Շատ լավ է, լավ է, մնում է, որ կարողանանք պատշաճ կառավարումը ապահովել, որպեսզի ջուրը նախ կուտակվի, երկրորդն էլ պատշաճ ձևով հասնի գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցներին, որովհետև ամեն դեպս գյուղատնտեսական տարվա ազդակները այս պահի դրության բավականին լավ են, և պետք է նաև ծրագրերը հասցեական և արդյունավետ իրականացնենք, որպեսզի նախորդ տարի հիշեցնեն, որ մեր տնտեսության ըստեյության միակ ճյուղը, որը աճ է գրանցել, գյուղատնտեսությունն է եղել, և պետք է այս տեմպը անպայման պահել, որպեսզի ոլորտում նախանշվող դրական զարգացումները կարողանանք պահպանել և զարգացնել։ Համեցեք, պարոն Քևորտ։ Պարոն Փաշինյան, նախնական տվյալներով իհարկե գյուղատնտեսության աճ էր երևացել, բայց հետո երբ որ ազգային վիճակագրական կոմիտեն ՀՆԱ-ի տարեկան տվյալները հրապարակեց, այնտեղ այնուամենայնիվ անկում կար, բայց դա շատ քիչ էր էլի համեմատած մյուս ճյուղերի հետ։ Ես ուզում էի նաև ավելացնել, որ այս շաբաթ մենք ունեցել ենք Սևանի իշխանի հոգաբարձությունների խորհրդի նիստ, և ի թիվս այլ հարցերին նաև քննարկել ենք, որ Արփասևանում պետք է անպայման վերանորոգման աշխատանքներ կատարվեն, որտեղ կա հրատապ խնդիր, և կողակի պաշարների վերականգնման հարցը պետք է լուծել, որովհետև դա էլ կանաչապատմանը խոչընդոտող կարևոր ֆակտոր է։ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։